Վերադարձանք, սիրելի հեռուստադիտող, ինչպես արդեն հաղորդման ընթացքում ասել ենք, վաղը ապրիլի 30-ին ջազի սիրահարների տոնն է, ջազի միջազգային օրն է, թե ինչ է սպասվում մեր սիրելի մայրաքաղաքում, առհասարակ Հայաստանում, հենց հիմա կպարզենք հյուրերի հետ զրույցի ընթացքում։ Մեր տաղավարում է ջազի հայկական ասոցիացիայի հիմնադիր նախագահ Կամո Մովսեսյանը, բարև ձեզ, ինչպես նաև Ֆրանսիայից ժամանած մեր հայրենակից պրոդյուսեր, դաշնակահար, նաև ռադիոհաղորդավար, ինչպես պարզվեց ջազմեն Անդրե Մանուկյանը, թարգմանության հարցում մեզ Անահիտ Թումասյանն է օգնելու, ողջույն բոլորին։ Բարև ձեզ, նախ գալիք տոնը շնորհավոր, շնորհակալություն Կամոյին, որ վերադարձավ այս գեղեցիկ տոնը մեր քաղաք, քանի որ 2 տարով Այո, 2 տարի, կարծես թե առանց այս գեղեցիկ տոնը ենք մնացել, որ ավանդույթ է դարձել, որ դարձել է գեղեցիկ ավանդույթ։ Եվ այսպես ինչ է վաղը սպասվելու, ամեն տարի մենք բացի այն 2 տարուց ունենում ենք հյուրեր աշխարհից, ունենում ենք ջազի տոնախմբություն, հրաշալի տրամադրություն եւ շատ գինի, ինչ է լինելու։ Առաջի հերթին մենք ունենում ենք վաղը ջազային տրամադրություն, տոնական տրամադրություն եւ ինչպես նշեցիք, նոր ավանդույթը, որը շատ հետաքրքիր ու շատ սիրելի ավանդույթ էր դառը երևանցիների համար, այն վերադառնում է եւ վերադառնում է հենց ավանդական իր տեղում, որտեղ որ միշտ 2012 թվականից մենք կազմակերպել ենք այնտեղ, այո։ Եվ ուզում եմ ասել, որ շատ մեծ հետաքրքրություն կա եւ դա միայն ուրախացնում է, տարեստարի այդ հետաքրքրությունը ավելանում է ջազի նկատմամբ, ջազի միջազգային օրվա նկատմամբ, Երևան ջազ փառատոն եւ ընդհանրապես ջազը ընդհանուր առմամբ Հայաստանում թափ է հավաքում, ի հայտ են գալի հետաքրքիր նոր երիտասարդ ջազմեններ, հետաքրքիր բենդեր, ջազ բենդեր են կազմավորվում եւ ասեմ մենք նախատեսել ենք այս տարի 6-7 ջազ բենդ մասնակցությունը, որ ներկա լինեն այդ օրվա, այնքան պահանջարկը մեծ էր արդեն, որ 11-ից անցնում էր եւ մենք ընդհանրապես ժամանակի խնդիր ենք ունենում եւ ստիպված կան խմբեր մարդիկ, որոնց ներողություն են խնդրել եւ ասել են ներողություն, բայց այլևս հնարավոր չի։ Կամ կա լավ առաջարկ 3 օր դարձել, ինչպես պարիտոնն է դարձել 3 օր, ջազ, ինչի՞ չէ, ջազին նվիրված օրն էլ թող դառնան 3 օրի շարունակ։ 365 օր։ Այո, Այդ ավելի լավ է։ Եվ հուսանք, որ այս բարի ավանդույթի վերադարձը մեր կյանքում ինչ-որ փոփոխություն կբերի եւ մեր կյանքը առհասարակ դեպի բարին, ճիշտը, պայծառը։ Արդեն ժամանակն որ դեպի բարին գնանք եւ դեպի բարի նպատակներով եւ մեր արարքներով բարին ցանկանանք մեր դիմացիներին եւ լսենք որակյալ երաժշտություն, կարդանք որակյալ գրքեր եւ ընդհանրապես այս իրավիճակից արդեն պետք է փոխվենք եւ դառնանք ավելի, այսպես ասած, ջազային։ Պիտի դառնանք, այո, ջազային։ Վաղվա համերգի ժամանակ, ինչպես հասկանում եք, պարոն Մանուկյանն էլ է հանդես գալու վերջապես, նախ բարի գալուստ։ Հանդես headliner-ն է լինելու կարծես թե։ Այո, կարծես թե այսպես, ինչ է սպասվում վաղը, ինչ եք պատրաստել մեզ համար։ Quel est le programme du domaine? Alors je vais commencer par faire un morceau de jazz d'inspiration arménienne. C'est ça qui me porte depuis une dizaine d'années maintenant. Նախ ինքը կսկսի ջազային ստեղծագործությամբ, որը ներշնչվել է հայկական երաժշտությունից ու որը իրեն օգնում է ստեղծագործել արդեն տարիներ շարունակ։ Et ensuite China Moses va me rejoindre. C'est une chanteuse de jazz formidable avec laquelle depuis quelques années déjà je revisite l'histoire du jazz. Ապա China Moses-ը կմիանա մեր քյուրին, որովհետև նրանք տարիներ շարունակ էին վերարտադրում են կլասիկ ջազի պատմությունը։ Հրաշալի է։ Առհասարակ հայ արտիստների հետ ջազը ներկայացնող Հայաստանում գործող նկատի ունեմ, ջազ բենդերի, ջազմենների հետ, որքանով եք շփվել, ինչ տպավորություններ ունեք, որքանով են նրանք այսպես սուպեր պրոֆեսիոնալ։ C'est ma plus grande inspiration. Իմ ամենամեծ ներշնչանքն են նրանք։ Les pianistes dans le monde entier ont un dieu, il s'appelle Tigran Amassian. Աշխարհի բոլոր դաշնակահարները ունեն մեկ աստված եւ նրա անունը Տիգրան Համասյան։ Բրավո։ Ռոմանտիկ բաներ եք ասում։ Բարև եք Տիգրան Համասյանին շատ։ Խոնարհվում ենք ես կասեմ մի քիչ էլ բացի բարևելուց։ Առհասարակ մեզ մոտ Հայաստանում որ պահից սկսա, մի պահ կար որ այդքան էլ ջազով հետաքրքրված չէին, չէ՞, ու հիմա մի տեսակ ոնց որ ջազը շատ կարևոր է դարձել մեզ համար։ Ջազը, ջազի հետ կապված միջոցառումները, փառատոնները, երաժիշտները, որոնք գալիս են։ Ընդհանրապես ջազը Հայաստանում եւ հատկապես Երևանում միշտ եղել է
չասեմ առաջնային, բայց ոչ վերջի երգերում, բայց 2015 թվականից, երբ որ ստեղծվեց ջազի հայկական ասոցիացիան եւ իր նպատակը դրվեց ջազի զարգացումը, հենց հիմնական նպատակը նա ջազը ավելին զարգացնել ոչ միայն Երևանում, այլ Հայաստանում եւ զուգահեռ ստեղծվեց Երևան ջազ փառատոնը, որը ի դեպ իր ավանդույթ է դարձել փառատոնի ընթացքում ներգրավել եւս մեկ քաղաք եւ ուզում եմ բացի Երևանից, այո։ Բացի Երևանից, այո, եւ ուզում եմ նշել, որ մենք նաեւ հասրել ենք մեկ օր ջազի Երևան փառատոնի օրը մեկ օրը անցկացնել Շուշիում եւ այդ հուշերը եւ հույսով եմ եւ վստահ եմ, որ կգա մեկ օր եւս, որ մեր ոչ միայն Շուշիում, այլ նաեւ Հադրութում եւ մնացած այլ հավայրերում, որտեղ այսօր ցավոք սրտի մենք չենք կարող կազմակերպել նման միջոցառում, եւս կանցկացնենք ոչ միայն փառատոն, այլ միջազգային փառատոն։ Ջազ ասոցիացիան շատ լավ բան է իհարկե, բայց դուք կարող եք շատ ավելի մեծ գումարներ աշխատել, օրինակ Ստաս Միխայլովին հրավիրելով Հայաստան, կամ իր նման, այսպես ասած, աստղերին, ինչի որոշեցիք զբաղվել այն բանով, որ կարծես բացի հաճույքից ոչ մի բան չի պատճառում դες։ Երևի թե գիտեք, դա գալիս է նրանից, որ եթե դուք ես քաղաքացի ես զգում, դու զգում ես քեզ որպես երևանցի, ուզում ես որևէ մի բան անել քո կյանքում, քո գործունեության մեջ, որը ի նպաստ լինի Երևանի մշակույթի զարգացմանը, Հայաստանի վարկանիշային մշակույթի զարգացմանը, իդեպ ասեմ ջազի միջազգային օրը Երևան քաղաքը տոնում է այն մակարդակի, որ մենք մտնում ենք լավագույն տասնյակ քաղաքների մեջ եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն դա ամեն տարի մեզանից նշեցնում է եւ մենք ամեն տարի իրենց ուղարկում ենք մեր այսպես ասած ռեպորտները բացառապես անցյալ տարվա ինչ-ինչ խնդիրներ ելնելով բայց ինչևէ հույսով եմ որ դա կլինի այն եզակի դեպքերից որ այլևս չի լինի այնպես որպեսզի ջազի միջազգային օրը չտոնվի որոշակի այլ սուբյեկտիվ խնդիրների պատճառով եւ խոստանում եմ որպես ջազի հայկական ասոցիացիա տարեցտարի մենք ջազի միջազգային օրը տոնենք ավելի բարձր մակարդակի։ Հրաշալի է։ Պարոն Մանուկյան, մենք գիտենք, որ տարիներ առաջ դուք Hornstaff կոչվող բենդն եք, ջազ բենդն եք, հավաքել, հնարավոր է որ Հայաստանում ոգեշնչվեք մեր երաժիշտներից եւ այստեղ էլ նման մի բան կազմակերպեք, այլ որ նաեւ պրոդյուսեր եք, բենդ հավաքեք նկատի ունեմ։ Il y a des années, vous aviez le band de Hellsprung. Est-ce que c'est possible que vous vous inspirez des artistes arméniens pour reproduire ce band? Ah mais oui. D'ailleurs, dans mon band en France, j'ai un joueur de doudouk. J'ai un joueur de violoncelle à qui j'ai appris à jouer à l'oriental. Et aujourd'hui, ma thèse à moi, c'est que le jazz se renouvelle ici, en Orient. Évidemment, l'Arménie en fait partie, mais d'une certaine manière, le nouveau son du jazz, c'est ici que ça se passe. Այո, իմ բենդում դուդուկահար եւ թավջիտակահար կա, ում ես սովորեցրել եմ նվագել ավելի արևելյան տարերով, ավելի արևելյան նոտաներով եւ հիմա իմ նպատակը այն է, որ արևելքում ջազը վերակերտվի ու վերարտադրվի նորովի։ Les nouveaux sons, c'est ici que ça se passe. Les Américains revisitent le jazz à partir des années 20. Նոր երաժշտությունը այստեղ է որ պետք է գրվի, որովհետև ամերիկացիները ջազը 1920-ականներից այս կողմ ընդհանրապես վերարտադրում են, բայց ոչ մի նոր բան չկա, նոր նոտաներ այստեղ են։ Mais le nouveau son, il est porté par exemple Tigran. Նոր երաժշտությունը Տիգրանն է կերտում։ Ou en Israël, Avishai Cohen. Կամ Իսրայելում Ավիշա Կոհենը։ Liban, Ibrahim Malouf. Լիբանանում Իբրահիմ Մահուֆը։ Les frères Shemirani, Iran. Պարսկաստանում Շեմերանի եղբայրները։ Et c'est là que les choses importantes se passent. J'étais dans un concours de jazz à Montreux. Մոնտրեյում ես ջազի մրցույթի եի եւ հենց այստեղ էլի ամեն դեպքում նոր տարերը ստեղծվում։ Et tout ce jazz oriental est en train d'envahir la planète. Եվ արևելյան ջազը ամեն դեպքում գրավում է մոլորակը։ Et juste une dernière chose, le mezzo, c'est un club de jazz. À Paris, on n'a même pas un club comme ça. Ու մեծոն այնպեսի ջազային ակումբ է, որ անգամ Փարիզում մենք նմանը չունենք։ Փայլոց դրույթ։ Տեսնում եք, դուք ասում եք Էֆելյան աշտարակ Էֆե, մեծո։ Իհարկե, մենք ջազ ունենք, ինչի մասին է խոսքը։ Եվ փաստորեն ջազը այստեղից վերածնունդ է ապրելու արևելքից, որի մի մասնիկ նաև Հայաստան։ Այո, նոր նոտաներ է ստանալու, նոր հնչեղություն է ստանալու եւ մենք այսպես հպարտ ու երջանիկ քայլելու ենք աշխարհով մեկտեղ, ինչ ուսանք որ այսպես էլ կլինի։ Վաղվա սկսած Խնդրում նշեք վաղը ժամը 18:00 Կասկադ։ Ահա, վաղը ժամը 18:00 Կասկադ։
Գյուղական թանգարանի դիմաց Կասկադում բացօթյա հրաշալի ջազային տրամադրությամբ տոնախմբություն է սպասում, բոլորիդ հրավիրում ենք, մենք լինելու ենք, վայելելու ենք, երջանկանալու ենք, շնորհակալ ենք ձեզ աշխատանքի համար, շնորհակալ ենք ձեզ վաղվա երեկոյի համար նախորոք, հիշեցնենք, որ մեր տաղավարում ենք ջազի հայկական ասոցիացիայի հիմնադիր նախագահ Կամո Մովսեսյանը, Ֆրանսիայից ժամանած մեր հայրենակից պրոդյուսեր, դաշնակահար, ջազմեն, ռադիոհաղորդավար Անդրե Մանուկյանը, թարգմանության հարցում մեզ Անահիտ Թումասյանն էր օգնում, շնորհակալություն բոլորին, հրաշալի տրամադրություն է բոլորի սպասում, այսօր պարում ենք, վաղը ջազ ենք լսում, կհանդիպենք արդեն մայիսին, հուսանք, որ նոր հաղթանակ։ Վաղը հանդիպում ենք Կասկադում, իսկ եթերում հանդիպում ենք մայիսին։ Մայիսի 1-ի, 2-ին, էական չի, մայիսին։ Ստեսին։ Շարունակությունը դիտեք Շանթ Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Շանթի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը եւ ֆիլմերը։